Միացյալ Նահանգների նախկին նախագահ, նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը Ֆլորիդայում ընդունել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Ռոյթերզը գրում է, այս հանդիպումը վկայում է, որ Թրամփը և Նեթանյահուն փորձում են հարթել իրենց հարաբերություններում առկալարվածությունը, որն առաջացել էր, երբ Նեթանյահուն շնորհավորել էր Ջո Բայդենին 2020 թվականի նախագահի ընտրությունում հաղթելու կապակցությամբ։ Թրամփը նաև վերջերս քննադատել է Նեթանյահուին Գազայի հատվածում ռազմական գործողությունների ընթացքում անվտանգության ապահովման հարցերում ձախողումների համար։ Ֆլորիդայում հանդիպման ժամանակ Թրամփը հայտարարել է, ոչ մի նախագահ Իսրայելի համար այնքան բան չի արել, որքան ինքը։ Նեթանյահուն էլ հույս է հայտնել, որ առաջիկայում հնարավոր կլինի հրադադարի և Համասի գերեվարած անձանց վերադարձնելու մասին գործարք կնքել։ Թրամփի հետ հանդիպելուց առաջ Նեթանյահուն Միացյալ Նահանգներում բանակցություններ է վարել նաև Միացյալ Նահանգների գործող նախագահ Ջո Բայդենի և փոխնախագահ Դեմոկրատների կողմից նախագահի հավանական թեկնածու Քամալա Հարիսի հետ։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին օգոստոսին կայցելի Ուկրաինա, հայտնում են լրատվամիջոցները։ Հնդկական ԶԼՄ-ները վկայակոչելով Նյու Դելհիում իրենց դիվանագիտական աղբյուրները գրել են, որ Մոդիի ուղևորությունը նախապատրաստման փուլում է և ենթադրաբար տեղի կունենա օգոստոսի 23-ին։ Դա կլինի պատերազմի մեկնարկից ի վեր Հնդկաստանի վարչապետի առաջին այցն Ուկրաինա։ Ռուսական ՏԱՍ գործակալությունն էլ հղում կատարելով Հնդկաստանի խորհրդարանում իր աղբյուրին հայտնել է, որ Մոդին կարող է Մոսկվային և Կիևին առաջարկել Նյու Դելհիի միջնորդությունը հակամարտության կարգավորման հարցում։ Հնդկաստանը և Ռուսաստանը բարեկամական շփումներ են վարում, վարչապետը լավ հարաբերություններ ունի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ընդ որում Հնդկաստանը լավ հարաբերություններ ունի նաև Ուկրաինայի հետ, երկու կողմն էլ վստահում են Նյու Դելհիին, նշել է ՏԱՍ-ի զրուցակիցը։ Կալիֆոռնիայում անտառային հրդեհներ են մոլեգնում, հազարավոր մարդիկ տարհանվել են, մարման աշխատանքներին մեծ թվով հրշեջներ են ներգրավվել։ Տեղական ԶԼՄ-ները հայտնում են, որ երեքվա դրությամբ հաջողվել է մարել կրակի միայն 3%-ը։ Տեղեկություններ կան, որ հրդեհը կարող է մարդածին լինել, երկու օր առաջ տղամարդ է ձերբակալվել։ Հրդեհներ են նաև Օրեգոնում, հրշեջները նահանգում փորձում են 30-ից ավելի օջախ մեկուսացնել։ Նշվում է, որ այնտեղ հրդեհների պատճառներից կարող են լինել հաճախակի կայծակները և ուժեղ քամիները։ Հայտնի է, որ հրդեհների պատճառով հարյուրավոր կենդանի ներան մահացել։ Կանխատեսվում է, որ Միացյալ Նահանգների արևմուտքում մոլեգնող անտառային հրդեհներից բարձրացող ծուխը կարող է ծածկել երկրի տարածքի մեծ մասը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։